Հայաստանում սահմանադրական արդարադատությունը գործում է դանդաղ ու անարդյունավետ, դժվարահաս լինելով սովորական քաղաքացիների համար։ Այն անձինք, որոնց նկատմամբ կիրառվում են սահմանադրությանը հակասող օրենքներ, չեն կարողանում սովորական դատարաններում հասնել արդարության, իսկ սահմանադրական դատարան հասնելու համար ստիպված են լինում անարդյուն կանցնել առաջինատյանի, վերաքննիչ ու վճռաբեկ դատարաններով, ապա նոր իրավունք ստանալ վիճարկելու իրենց նկատմամբ կիրառված օրենքի սահմանադրականությունը։ Ընդ որում, նույնիսկ երբ տարիներ տևած քաշքշուկից հետո հարցը հասնում է սահմանադրական ադյան և այն հաստատում է, որ օրենքը հակասահմանադրական է, քաղաքացին դեռ ստիպված է լինում վերադառնալ սովորական դատարան ու պահանջել, որ այդ հիմքով իր նկատմամբ կայացված որոշումը փոխվի իր օգտին։ Այս մեխանիզմն էլ իր հերթին լուրջ բարդություններ ունի, և անհատների դիմումներով սահմանադրական դատարանի որոշումների ճնշող մեծամասնությունն այդպես էլ մնում է թղթի վրա։ Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը առաջարկում է փոփոխել այս մոդելը և սահմանել, որ առանձին սահմանադրական ատյանի փոխարեն այլևս բոլոր դատարանները կարող են իրենց վարույթում քննվող գործերի սահմաններում քննարկել օրենքների սահմանադրականությունը։ Ավելին, քանի որ առաջարկվող մոդելով չի լինելու առանձնացված սահմանադրական ատյան, պակասում է նաև այդ բարձր դատարանի որոշումների թղթի վրա մնալու ռիսկը, իսկ վճռաբեկ դատարանի ու սահմանադրական դատարանի գործառույթները կմիավորվեն ստեղծվելիք նոր դատարանում, որը հավանաբար կկոչվի գերագույն դատարան։ Արդյունքում սահմանադրությունը բոլոր դատավորների համար կդառնա իրապես մայր փաստաթուղթ, որով իրենք պետք է առաջնորդվեն իրենց վարույթում եղած գործերը քննելիս։